Հայաստանի Հանրապետությանը Իլհամ Ալիևի կողմից այս ասպատակումը Իլհամի ու Նիկոլի կողմից չի լինելու, չի կուլ տալու։ Պատմությունը հետ ա ֆռալու, հետ ա ֆռալու ու դառնալու է շատ վատ ձեր համար։ Ու այդտեղ ոչ մի գերտերություն չի կարալու ունենալ լեզվատեղ բան խոսալու։ Հայ ժողովուրդը թե իր պատմական բաները չի մոռանալու, թե չի դառնալու Նիկոլի ստրուկը, չի ջնջելու իր ուղեղի մեջից հավաքական հիշողությունը, չի լինելու դա։ Չեք կարալու դա անեք։ Ու սա ես կուզեմ թող դիտվի առաջի, եթե սա այդ 8-րդ կետին հակասում է, հակասող դրույթներից մեկը։ Մոնիթորինգ արեք, պարզեք։ Տարեք այս ամեն ինչն ասելու համար նոր քրեական գործ հարուցեք, բայց հայ ժողովուրդը չի կոտրվելու։ Դե դա չի ստորագրվել, որ ստորագրվի։ Դե թող ստորագրեն, ապե, թող անեն, ինչ ուզում եք արեք, չի լինելու, ինչքան ուզում եք փորձեք։ Նորից եմ ասում, Վերսալը ձեզ օրինակ։ Իսկ ամերիկացիք, вообще ամերիկացիք էլ իմ աչքից դες ոնց են, անգե իրոք, էլի։ Այսինքն լավ, իրավիճակային շահիդ համար այդ անում ես, բա լավ, դու քո անցածը, ապագան, вообще Թրամփը, ի դեպ Թրամփի բանը չէր, չէ՞, ապագա, ապագա։